Երևանի ժամանակակից արվեստի թանգարանը այլ չափում խորագրով արվեստասերներին է ներկայացնում 19 ժամանակակից հայ արվեստագետների շուրջ 5 տասնյակ գործերը. Արման Գրիգորյան, Աննա Հոբոսյան, Արման Համբարձումյան, Էդիկ Պողոսյան, Գրիգոր Խաչատրյան, Նարեկ Ավետիսյան, Սամվել Սաղաթելյան, Մագա Դավիդյան, Լեո Լեո Վարդանյան և ուրիշներ. Կոնցեպտուալ ցուցահանդեսում ներկայացված համընդհանուր ճանաչելի ձևաչափերից դուրս ստեղծագործող այն հեղինակներն են, որոնք վերաձևակերպումների մշտական փորձարկումների մեջ իրենց վերագտել են մի այլ տարածության մեջ և մնացել իրենց անհատականության, իրենց եսի իրական դաշտում։ Այլ չափում ասված, այսինքն այլ ձևերով, այլ ոճով, այլ հնարքներով նկարիչները փորձել են ինքնահարտահայտվել, պոկվելով այդ կտավ յուղաներ կամ թուղթ եւ այլ այդ բոլոր միջոցներից։ Եվ այստեղ կտեսնեք, որ օգտագործված են նույնիսկ շատ անսպասելի նյութեր։ Ցուցադրության համադրողը Լեո Լեո Վարդանյանն է, որնի թիվս մյուս հեղինակների ինքն էլ իր գործերով մասնակցում է ցուցահանդեսին։ Թվային մատրիցա հիշեցնող նրա գործերը իրենց մեջ կրում են կերպարվեստի գեղագիտությունը։ Ցուցադրական հայեցակարգը ներկայացնում է պայմանականությունների ծամդին ստեղծված գործեր, որոնք դուրս են ժանրային որևէ բնորոշումից։ Խմբակային ցուցահանդեսին մասնակից արվեստագետներից շատերը իրենց հեղինակային ձեռագրով արդեն հայտնի են հանրությանը, բայց այլ չափման հայեցակարգ կարգում միանգամայն նորովի են ներկայանում արվեստասերներին։ Ներկայացված 19 նկարիչների մեջ կան և մեզ լավ ծանոթ նկարիչներ, անգամ կան հեղինակներ, որոնց գործերը մեր հիմնական էքսպոզիցիայում էլ են ներկայացված, բայց այստեղ լրիվ ուրիշ կոնտեքստի մեջ են, լրիվ ուրիշ ուրեմն գործերով են հանդես եկել, որ անգամ ես չճանաչեցի, պիտակը կարդալուց հետո նոր հասկացա, թե սա ում գործն է։ Ժամանակակից արվեստի թանգարանի նորաբաց ցուցահանդեսը մինչև ապրիլի վերջ հանդիսատեսին հրավիրում է ճամփորդելու գաղափարի և գեղագիտության փոխակերպումների հարթակով և բացահայտել այլ չափումների ստեղծագործական տարածքները։ Նունե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։